Եվ նորից Բաքվի Եվրատեսիլյան գրքերի ու ժողովրդավարության տապալված տուգատեսի մասին։ Այս օրերին երկրում ծայրառած քաղաքական բանտարկություններն ու զանգվածային ծեծ ու ջարդը շարունակվում ու այլ ավելի մեծ թափ են առնում։ Իրավապաշտպան կազմակերպությունները Բաքվում տիրող անօրինականության վրա փորձում են ամեն գնով հրավիրել արևմուտքի ուշադրությունը։ Համաեվրոպական երկի փառատոնին զուգահեռ Բաքվում սկսվեց երկիր ժողովրդավարության համար արշավը։ Որքանով է լսելի այդ երկի ձայն ու ինչպես է վարչակարգը այն ամեն գնով լրացնում։ Մկրտիչ Սոմունջանի անդրադարձը։ Ալիևի վարչակարգն ընդդիմադիրների զանգվածային որս է սկսել։ Այսօր Բաքվում շարունակվել են ձերբակալությունները։ Այս անգամ ընդդիմության ակտիվիստները բողոքում էին Ադրբեջանի հանրային հեռուստատեսության դեմ, սակայն իրավապահներն ու հատուկ ծառայության աշխատակիցներն առավոտից շրջապատել էին հանրայինի շենքը։ Ընդդիմադիրների մի մասը ձերբակալվել է հենց իրենց տներում։ Օրվա երկրորդ կեսին արդեն ձերբակալվածների թիվը գերազանցում էր 4 տասնյակը։ Նրանց թվում են Ադրբեջանի ազգային ճակատ ընդդիմադիր կուսակցության առաջնորդները։ Ալիևին չի կաշկանդում անգամ հազարավոր օտարերկրացիների ներկայությունը Բաքվում։ Եվրատեսիլի օրերին ընդդիմության բողոքի բոլոր ակցիաները դաշնաբար ճնշվել են։ Ադրբեջանցի ոստիկանները առանց տարիք ու սեռ հաշվի առնելու մահակներով ջարդում են քաղաքացիներին։ Արյունոտ դեմքով 10 տարեկան այս երեխան թերևս կդառնա ադրբեջանական Եվրատեսիլի խորհրդանիշը։ Այս օրերին ադրբեջանցի իրավապաշտպանների նախաձեռնությամբ մեկնարկել է երկիր ժողովրդավարության համար արշավը, որի նպատակն է աշխարհին ցույց տալ Ալիևի իրական դեմքը և միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել Ադրբեջանում մարդու հիմնարար իրավունքների սարսափելի վիճակի վրա։ Արշավի նախաձեռնողներից հայտնի իրավապաշտպան Լեյլա Յունուսը հենց եվրոպացի լրագրողների ներկայությամբ Ալիևին հանցագործ է անվանել։ Ադրբեջանում անգամ ավտորիտար ռեժիմ չէ, այլ կառավարման մաֆիոզ կլանային համակարգ։ Այսօր Ադրբեջանում կա 70 քաղ բանտարկյալ, ոմանք անազատության մեջ են հայտնվել ընդամենը խաղաղ ցույցերին մասնակցելու համար։ Լեյլա Յունուսն ասել է, որ Ալիևի վարչակարգի անօրինական գործողությունների հետևանքով 60 000 քաղաքացի զրկվել է իրենց բնակարաններից։ Ադրբեջանցի իրավապաշտպանը եվրոպացի լրագրողներին կոչ է արել ոչ հասել կոռուպցիային Եվրոպայում, որպեսզի ծախու քաղաքական գործիչները հրաժարվեն Ալիևի վարչակարգի նավթադոլարներից։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները շարունակում են ահազանգել Բաքվի Կրիստալ Հոլ համերգասրահի պատերից դուրս դառը իրականության մասին։ Amnesty International-ը մտահոգված է, Եվրոպան աչք է փակում Ադրբեջանում տիրող իրավիճակի վրա։ Կազմակերպությունը մտավախություն ունի, որ Եվրատեսիլից հետո սկսվելու է ընդդիմադիր ակտիվիստների և իրավապաշտպանների զանգվածային ձերբակալությունների ալիք։ Ադրբեջանի իշխանական մամուլն արդեն թիրախ է դարձրել երկիր ժողովրդավարության համար արշավի նախաձեռնողներին ու մասնակիցներին։ Թերթերը լցված են նրանց զրպարտող հոդվածներով։ Ալիևի վարչակարգը ժողովրդավարության ջատագովներին հրճակել է հայկական գործակալներ։ Հին ու նոր աշխարհներում չեն դադարում բողոքի զանգվածային միջոցառումները։ Մոնրեալում այս գիշեր ձերբակալվել է 400 ուսանող։ Ոստիկանների խոսքով ձերբակալությունները սկսվել են, երբ ցուցարարները իրավապահների ուղղությամբ նետել են քարեր և դյուրավար հեղուկով շշեր։ Քվեբեկ նահանգի ամենախոշոր քաղաքը համարվող Մոնրեալի փողոցներ դուրս եկած ուսանողները բողոքում են ուսման վարձի բարձրացման նաև չարտոնված ցանկացած հավաք արգելող օրենքի դեմ։ Բողոքի հակցաները նաև Չեխիայում, այստեղ 2000-ից ավելի ֆերմերներ իրենց տրակտորներով, կոմբայներով և բեռնատարներով դուրս են եկել փողոց ու կատվածահար արել երթևեկությունը։ Լեհաստանում բողոքում են տաքսու վարորդները, Լեհ տաքսիստները դժգոհ են ոլորտը մատչելի դարձնելու կառավարության մտադրությունից։ Երկրի արդարադատության նախարարությունը առաջարկել է չեղյալ հայտարարել քաղաքների փողոցների իմացության մասին քննությունը։ Իսկ ահա Իսպանիայում փողոց են դուրս եկել ուսումնական հաստատությունների աշխատակիցները և հանքափորները, նրանք էլ բողոքում են կրթության և ածխաարդյունահանման ոլորտների բյուջետային հատկացումները կրճատելու դեմ։